Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, այսօրվա հայրենաճանաչության դասը նվիրելու ենք մենք, հայերս և Հայաստանը։ Եվ ես ուզում եմ հենց մեր հայրենաճանաչության դասը սկսել Արամայիս Սահակյանի Հայաստան բանաստեղծությամբ հայոց մեծագույն ուսուցիչները։ Զարմանալի, հնամենի, հիանալի երկիր, Վանածովի, Վայոց ձորի, Արարատի երկիր, շատ ես տեսել դաժան հյուրեր, հյուրասեր ես, բայց շատ, Հայկի, Դավթի, Արտաշեսի և Տրդատի երկիր, հին քաղաքներ, հին պատմիչներ ու երկիչներ գողթան, Մեծն Տիգրան, քաջն Վարդան, պահպանիչներ քո տան, Գրի Մաշտոց ու Զվարթնոց մանրանկար որդան, Խորենացու, Շիրակացու, Նարեկացու երկիր, Սելջուկ եկավ, Պարսիկ եկավ, Արաբ եկավ և թուրք, Ծվեն արեցին քեզ, տարան ավար ու տուրք, Հետո Արազն ափին տվեց, ժայթքեց Զայրութ ու Թուք, Կոմիտասի, Վարուժանի և Զոհրաբի երկիր, Անսեր դարում սեր երգեցին Քուչակ Սայաթ-Նովա, Ֆրիկն ընդդեմ դարի ելավ, թոնդրակեցին ելավ, Մարսպետունու, Փահլավունու, Դավիթ բեկի երկիր, Մեծ ընկերոջ, մեծ օգնությամբ հասար բախտին քո մեծ, Օրհնեց օրին, Աբովյանը և Թումանյանն օրհնեց, Ծնվեց Տերյան, Իսահակյան, Համբարձումյան, Չարենց, Շահումյանի, Անդրանիկի, Բաղրամյանի երկիր, Տուն են գալիս որդիներդ Ոդիսևսի նման, Աչքերի մեջ օտար ծովեր, հոգիներում սևան, Խաչատրյան տվեցիր դու, ապա Մինաս, Սարյան, Սարոյանի և Սևակի և Շիրազի երկիր, Շատ ես լացել, շատ ես թախծել, հիմա ցնծա, երգիր, Բոլոր ցրված որդիների հավատարիմ երկիր, Այնքան փոքր ես, մի համբուրի տեղ ես միայն, երկիր, Խաղաղության, երջանկության, անմահության երկիր։ Տեսեք ինչ տիպիկ համեմատություն է արել Արամայիս Սահակյանը, մնացել ենք ընդամենը մի համբուրի երկիր, և այդ մի համբուրի երկիրը այս մի բուռ հայերիս դեմքին է նայում, հենց այնպես չէր, որ ես միացրել էի Կոմիտասի Տեր Ողորմյան, այո, թող Աստված մեր բոլորին գործած մեղքերը ների և այսօրվանից սկսենք բացել նոր մաքուր էջ մեր երկրի ու մեր հայրենիքի համար։ Այսօր պետք է մենք խոսեինք մեր հաջորդիվ նվիրալի մասին, բայց կարծես խնդիրներն ավելի իրենք թելադրեցին դասի թեման, ունեցա զանգեր ծնողներից, ունեցա զանգեր ընկերներից և կարծես հենց այդ բոլոր զանգերն էլ տրամադրեցին այսօրվա մեր ընթանալիք թեմային առնչվող զրույցը։ Մենք այսօր նաև մի փոքր աշխատանքային խմբով հանդիպում ունեցանք մեր երկրի նախագահի հետ, որտեղ քննարկեցինք հենց Լանզարոտի կոնվենցիային 6-րդ կետին վերաբերվող թեմաները, որտեղ առնչվում են տարրական և միջին դպրոցի աշակերտների սեռադաստիարակությունը և բռնության դեմ պայքարը, որպեսզի մենք չունենանք այդ խնդիրները, առաջին հերթին վերցնենք բռնությունը։ Մենք պետք է ունենանք լավ ծնողների ինստիտուտ և լավ ուսուցիչների ինստիտուտ։ Ես թվարկեցի բազմաթիվ ուսուցիչների անուններ, որոնց անվան հետ էլ այսպես ձևավորվել է մեր հայոց երկիրը, մեր հայոց աշխարհը։ Երբ որ մենք ընտանիք ենք կազմում և խորանի առաջ կանգնելով աղջիկները ամուսիններին ասում են հնազանդ ենք, տղաներն էլ իրենց կանանց ասում են տեր ենք, ամեն իրավիճակում հիվանդության, տխրության, առողջության, ուրախության,
Այսինքն մենք Աստծո առաջ երթում ենք ուտում, բայց այդ երթման մեջ շատ ծնողներ մոռանում են, որ եւ եթե այդ միությունը ստեղծվում է մարդ տեսակը ավելացնելու համար, ուրեմն մենք նաեւ երթվում ենք մեզանից մեզնից ստեղծվող սերնդի առաջ, պատասխանատու ենք նրանց ամեն մի ապրած օրի եւ ամեն մի այն օրվա համար, որոնք նրանք են ստեղծելու հասարակության մեջ։ Այսինքն մեր պարտքն է, որ սերունդը ստեղծելիս նաև նրա մեջ սերմանենք այն սերը, այն հանդուրժողականությունը, որ անհրաժեշտ է ունենալ կողքի ապրող մարդու նկատմամբ, ընտանիքում առաջինը ծնողի միմյանց հարաբերություններում, որ հետո այդ ամենը նկատվի շրջապատում, ինչպես նաև մեր ուսուցիչները, ովքեր որ մտնում են դպրոց աշխատելու այն փոքրիկ երեխաների հետ, այն չձևավորված տեսակի հետ, ովքեր պետք է ապահովեն մեր վաղվա օրը։ Մենք չգիտենք այդ երեխաները դպրոցից դուրս գալուց մեր վաղվա օր ստեղծող ինչ բնակավար են նրանք ղեկավարելու։ Դրա համար շատ կարևոր է ծնողի եւ ուսուցչի ինստիտուտը։ Այդ տեսեք ծնող էր զանգել եւ շատ մտահոգված էր, որ օրինակ իր երեխան ունի խնդիր ներառական կրթության համապատասխանող երեխա է, դժվար է խոսում եւ դպրոցում ուսուցչի ոչ մանկավարժական մոտեցման շնորհիվ երեխան կոմպլեքսավորվել է եւ բարդությունների առաջ կանգնելով չի ուզում դպրոց հաճախել, այսինքն այստեղ մեծ է հենց մեր ուսուցիչների դերը։ Նաև այսօր Facebook-ում կարդացի մի գրառում, որը մի չինացի ուսուցիչ գրել էր իր այցի մասին Ճապոնիայում եւ հանդիպելով իր մանկավարժ ընկերոջը, ով աշխատում է Ճապոնիայում, հարցրել է. «Ձեր մոտ ուսուցչի տոն կա»։ Եվ ճապոնացի ուսուցիչը զարմացել, ինչի պետք է առանձին տոն լինի, ոնց ասա, բա դուք այսքան զարգացած երկիր եք, ամեն տեղ ուսուցչի տոնը առանձին նշվում է, թե ձեր մոտ չկա, ու այդպես նրանք գնում են այդ ընկերոջ տուն։ Ճանապարհին, որ նստում են ավտոբուս, որ պետք է ճանապարհը շարունակեն արդեն ավտոբուսով, մի զառանալ պապիկ տեղը զիջում է, բարձրանում է եւ այդ չինացի ուսուցչին է իր տեղը զիջում, երիտասարդ մարդ է եւ նա անհարմար է զգում, որ պետք է նստի այդ տարեցի տեղը, բայց տարեցը պնդում է, հետո որ իջնում են ընկերոջը հարցնում են. «Լավ, ինչի այդ տարեց մարդը իր տեղը զիջեց», ինչ ասում է, որովհետեւ քո հագուստի վրա ուսուցչի նշան է փակցված, իսկ մեր երկրում ուսուցիչը շատ հարգանքի արժանի մարդ է, եւ երբ որ ճանապարհին այս երիտասարդը ուզում է ընկերոջ տուն գնալուց առաջ որևէ քաղցրավենիք վերցնի, խանութ մտնելիս ասում է, գիտեք, այստեղ մեր մոտ կա նաեւ հատուկ խանութներ, որոնք սպասարկում են ուսուցիչներին, այսինքն ուսուցիչների համար նաեւ խանութներ կան, որ զեղչային համակարգով է աշխատում, այսինքն ուսուցիչ կերպարը, ուսուցիչ անձը շատ հարգված է շատ պետություններում, կարծում եմ նաև մեր մոտ, որովհետև մենք յուրաքանչյուր ուսուցիչս պետք է վաստակենք մեր հարգանքը մեր աշակերտների առաջ, իսկ դա միայն փոխադարձ սիրո եւ հանդուրժողականության արդյունքում է, ինչը նաև ես կուզեմ կարևորվի իմ պետության ներսում, որ տեսեք, նույնիսկ տգեղ է, որ այս թեման շոշափեմ, ուսուցչի աշխատավարձը այնքան չնչին է, որ նա ստանալով կարող է 2-3 օրում ավարտվի իր ստացած աշխատավարձը, բայց ուսուցիչը, երբ որ մտնում է դասարան, նա յուրաքանչյուր դասաժամին իր սիրտը, հոգին եւ գիտելիքը տալիս է դասարանում նստած աշակերտին եւ նոր դուրս գալիս դպրոցից, եթե ուսուցիչը հոգի չդնի իր արած աշխատանքի մեջ, իր աշակերտի մեջ, որովհետև ծնողը ընդամենը տալիս է միս, արյուն, ազգանուն, անուն եւ իր ծնողական սերը, ուղարկում կյանք դեպի դպրոց, իսկ դպրոցում ուսուցիչը շարունակում է ծնողի այդ
ցանած ծիլերը որպեսի բերք տանա պետք է հոգի դնի իր արած գործի մեջ, որքան էլ մենք ասենք, որ ուսուցիչը հա անձնվիրաբար աշխատի, բայց նաև պետք է պատշաճին գնահատական լինի եւ ամեն մարդ իրավունք չունի մտնելու դպրոց, այսինքն ամեն մարդ իրավունք չունի այդ մաքրեմաքուր հոգիները բղծելու, որպեսզի հետո նրանք չդառնան չարիք հասարակության մեջ, այսինքն որպեսզի որ կոնվենցիան ճիշտ ազդեցություն ունենա սերունդների վրա, մենք ասում ենք բռնություն չսովորի երեխան, բռնությունը սովորում է նա հենց ընտանիքում եւ դպրոցում, կամ ծնողից, կամ ուսուցչից, ուրեմն մեզ հարկավոր է այսօր ունենալ ծնողի ինստիտուտ, կարծում եմ, որ յուրաքանչյուր ծնող պետք է ինքը գիտակցի իր անելիքները, իր զավակի հանդեպ, շատ է լինում, որ չարաշահվում է երեխան հենց ընտանիքում եւ դա հենց հերիք է, որ նա այդ իր չստացած ջերմությունը չարությամբ ինքը վերադարձնի հասարակությանը, մենք այսօր դրա խնդիր ունենք, նույնը կարող է ճակատագրական լինել դպրոցում, որևէ մեկը նույնիսկ ես կարող է չգիտակցելով որևէ աշակերտի կյանքում այնպիսի մի բացասական դեր խաղամ, որը հետո անդրադառնա նրա հետագա կյանքի համար։ Տեսեք, այսօր մեր հասարակության մեջ լի են օտարածին շատ երևույթներ, դրանք են սատանիստները, գոթերը, էմոները, եւ կարծում եմ մեր ծնողներիս եւ ուսուցիչներիս դերը շատ մեծ պետք է լինի, որպեսզի երեխաները չկարողանան ճանապարհից շեղվելով ընկնել այդ տրամադրվածությունների տակ, դրանք մեծ ֆինանսավորում ստացած, հատուկ ծրագրով եկած եւ հենց այն երեխաներին են իրենց ցանցը գցում, ովքեր որ իրենց զգում են ընտանիքում կամ շրջապատում մեկուսացված, դրա համար եւ աշակերտները իրենց ընկերների հանդեպ եւ ուսուցիչները եւ ծնողները եւ հասարակությունը պետք է ուշադիր լինի, որպեսզի ոչ մեկը չանտեսվի իրենց շրջապատում։ Լինում է, որ դասարանում, նույնիսկ երկրորդ դասարանի դասագրքում կա նման մի պատմվածք, որ անցնում են երկրորդ դասարանի երեխաները։ Դրա կարողը կա, դա էլ է վատ անդրադառնում, չնայած այսպես քննարկել ենք, ասում են, որ դա աշակերտին սովորացնում է, որ չի կարելի ծաղրել, չի կարելի աղքատին նվաստացնել, այլ պետք է օգնել, աջակցել, բայց երկրորդ դասարանի երեխան կարծում եմ դա այդքան էլ ճիշտ չի ընկալի եւ երևի թե ոնց որ մենք օրինակ անցնում էինք շատ ուրախ բանաստեղծություններ, ուրախ պատմվածքներ, այդպես հոգեբանորեն ազդող պատմվածքներ չեն լինում։ Ես օրինակ այս տարիքում չեմ կարողանում այդ երկրորդ դասարանի դասագրքում գրված դրա կարողը կա պատմվածքը կարդալ, որովհետև եթե ովքեր չեն կարդացել, մի փոքր նկարագրեմ։ Մայրը երեխայի վերնաշապիկը անընդհատ կարկատում է եւ ուղարկում դպրոց, եւ նրա ունևոր դասընկերները անընդհատ ծաղրում են տղային, որ դրա կարողը կա, ամեն անգամ երեխան ժպտալով նստում է, բայց հետո մի շաբաթ տղան դպրոց չի գնում, հետո նորից իր վերնաշապիկը արդեն ոչ թե արթուկված, մաքուր, այլ ճմրթված այդպես հագած գնում է դպրոց եւ ընկերները նորից ծաղրելով հարցնում են դրա կարողը կա, իսկ երեխան հուզված ասում է արդեն չկա։ Ես չեմ կարողացել այդ դասը իմ երեխաների հետ սովորել, շատ ծանր է անդրադարձել ինձ վրա, կամ փայտե շերեփը, փայտե ամանը, որ ասում է պահիր հայրիկ, որ դա հետո քեզ էլ պետք կգա։ Մենք չենք կարող ասել, դա այդ տարիքի երեխայի վրա ինչ ազդեցություն ունի, դրական թե բացասական, եւ կարծում եմ, որ պետք է կարողանանք յուրաքանչյուրս որքան հնարավոր է դրականը ցանենք եւ դրականը սերմանենք մեր երեխաների մեջ։ Իսկ այդ սեռական դաստիարակությունը, որ մենք պատրաստվում ենք եւ չգիտենք ովքեր պետք է ուսուցանեն դպրոցներում ինչ մասնագետներ, կարծում եմ խորհուրդը մասնագետներ կհրավիրի, դա արդեն ծրագրեր են մշակում, բայց այդ տարական դպրոցի երեխաներին կարծես մենք հենց տպողաբար հղում ենք այդ ճանապարհին, ոչ թե պաշտպանում ենք, ընդհակառակը դրանց
ավելի ենք ուղղորդում դեպի սեռահասունացման։ Իսկ միջին դպրոցում կարծում եմ յուրաքանչյուր ուսուցիչ իր մանկավարժության թեման անցնելիս դա պետք է իմանա եւ ինքը իմանա յուրաքանչյուր իր դասաժամին երեխաների հետ ինչպես վարել, ոչ միայն առարկան պետք է դասավանդվի, այլ նաև չէ, որ ասում ենք մանկավարժ, այսինքն մենք պետք է մանկավարժորեն, հոգեբանորեն մոտենանք ցանկացած աշակերտի, դրա հետ մեկտեղ նաև երեխաներին ուսուցանենք մեր առարկաները, որովհետև այսօր կանգնած ենք, այո, ժամանակն առաջ է գնում, ժամանակը տարբեր էվոլյուցիոն զարգացումներ են մտցնում մեր կյանքի մեջ եւ չգիտենք դա դրական թե բացասական կանդրադառնա մեր երեխաներին եւ ամենակարևորը տեսեք երեխաները հավատից են հետ գնացել սերունդը Աստծո խոսքը կարծես դարձել է շատ քիչ ժողովրդի մեջ հեռացել են եկեղեցուց հեռացել են հավատից դրա համար էլ մարդիկ այդ չար արարքներ անելիս, ցավեցնելիս, մեղքի զգացում չեն զգում։ Մենք պետք է մոտենանք մեր հավատին, թեկուզ անցնում ենք հայ եկեղեցու պատմություն, ոչ միայն պետք է մենք ուսումնասիրենք հա մեր հուշարձանները, մեր եկեղեցիների պատմություն, այլև մենք պետք է ծանոթանանք Աստծո խոսքի հետ։ Մենք պետք է շատ մոտ կանգնած լինենք Աստծո խոսքին եւ երեխաները պետք է մեծանան արվեստի մեջ, մշակույթի մեջ ժամանակը չի հերիքում, ինչպես նաև ֆինանսապես ծնողները չեն հասցնում իրենց երեխաներին զարգացնել արվեստի մեջ, որպեսզի արվեստը հղկի երեխային, ոչ թե նա ժամանակ ունենա ճանապարհից շեղվելու եւ հանցանքներ գործելու ճանապարհի ուղին փնտրի եւ գտնի։ Այսինքն մենք մեծերս մեր հենց կրթական ոլորտում փոփոխություններ մտցնելիս առաջին հերթին պետք է մտածենք դա, ստեղծենք հնարավորություն, մենք այս պահանջում ենք, բայց մենք ինչ ենք տալիս մեր երեխաներին։ Երեխաները իրենց ժամանակի մեծ մասանց ենք ասում դպրոցում, հետո գալիս են տուն, տնային աշխատանքներն են կատարում, հետո արդեն այնպես է ժամանակաշրջանը, որ մտնում են այդ սոցցանցերը եւ սոցցանցերից վերցնում են միայն բացասականը, որտեղ այն լի է աղբով եւ հեռուստաեթերը եւ սոցիալական հարթակները։ Միգուցե մտածենք, մենք ունենանք, պետք է տարբերվենք մենք մեր բնույթով եվրոպական, նույնիսկ նաեւ արևելյան շատ պետություններից, որովհետեւ մենք մեր հայկական տեսակ ունենք, մենք մեր հայի գենը ունենք, մենք մեր հայ ուսուցիչներ ունենք, որոնցից վերցրել ենք եւ պետք է կարողանանք փոխանցել սերնդեսերունդ, տեսեք հեռուստահաղորդումներ լինեն, որտեղ լսարանը կլինեն հենց դպրոցականներն ու ուսանողները, ովքեր կհանդիպեն մեր մշակների հետ, արվեստի ներկայացուցիչների հետ, ուսուցիչների հետ, կլսենք իրենց խոսքը, իրենք կարող են մեզ ասել ինչ է իրենց ուզածը, որովհետև եթե որևիցե մի որոշում է լինում, աշակերտը շատ ուղիղ է վերցնում, եւ ուսուցչին է հակադարձում, եւ ծնողին է հակադարձում, ասում է ես իրավունք ունեմ սա անելու, ես իրավունք ունեմ նա անելու, այսինքն մենք այնքան նրբորեն պետք է յուրաքանչյուր որոշում կայացնելիս բարձրաձայնենք եւ հաստատենք, որպեսզի երեխան կարողանա մեծի հետ կողմնորոշելով ընտրի այդ իր ցանկությունը եւ կարողանա վստահորեն կիսվել եւ ծնողի հետ եւ ուսուցչի հետ։ Մենք ունենք դպրոցներում դասղեկի ժամեր։ Դասղեկի ժամերը հենց տրամադրված են նման հարաբերությունները կարգավորելու եւ ուսուցիչը աշակերտին ավելի մտերմիկ ճանաչելու եւ ինչու՞ չէ նաեւ անհատական մոտեցում տալու համար։ Կարծում եմ մենք պետք է մտածենք ավելի շատ դրական միջոցառումներ կազմակերպելու մասին, որոնք եւ հենց կզարգացնեն մեր երեխաներին, մեր մայրաքաղաքում ապրող երեխաները, մայրաքաղաքի մոտ մարզերում ապրող երեխաները կարողանում են արվեստի ճյուղերի մեջ զարգանալ, բայց հեռավոր շրջաններում եւ գյուղերում, մարզերում ապրող երեխաները նրանց որպեսի զարգանան գումար է անհրաժեշտ, որ կան մարզկենտրոններ, թեկուզ քաղաք, որպեսի եւ երաժշտությամբ, եւ սպորտով, եւ գրականությամբ զարգանան, այսինքն սերունդը զրկված է դրական զարգացման կողմնորոշումներից, իսկ ինչ է դրա համար պետք, եւ
եւ պետության աջակցությունը, որպեսզի երեխան ոչ թե բռնության զոհ դառնա, ոչ թե սեռական սրբապիղծ, չգիտեմ ինչ գիտություններով լցվի, այլ ինքը օրինաչափորեն իր տարիքով աճի, զարգանա եւ հասունացման տարիքում եւ ծնողը իր երեխային դաստիարակի եւ ուսուցիչը կարողանա իր երեխային դաստիարակի, որպեսզի հետո ոչ մի խնդիր չառաջանա աճող սերնդի մեջ։ Կարծում եմ յուրաքանչյուրի պարտքն է ոչ թե գոռալ նրանց վրա, այլ ուղղակի հասկանալ եւ ուղղություն տալ։ Եթե մենք մեծերս երեխայի սխալների մեջ փնտրենք եւ գտնենք մեր սխալը, հաստատ կշտկվի նաեւ երեխայի մոտ այդ սխալը, որովհետեւ ցանկացած երեխայի թույլ տված սխալը դա մեր թույլ տված սխալն է։ Պետք է մտածենք որտեղ ենք մենք սխալվել։ Եկեք մեր երեխաներին սովորեցնենք եւ սերմանենք մեր մաքրեմաքուր հայերենը, ոչ թե այն վատ արարքները, որ կան բոլոր ազգությունների մեջ կան, այլ այն մաքրեմաքուր, այն անաղարտը, որ մենք ունենք մեր հայ երաժշտության մեջ, հայ նկարչության մեջ, հայ գրականության մեջ, մենք ունենք այնպիսի մեծեր, որ կարող ենք հենց նրանցից վերցնել ու փոխանցել մեր սերունդներին։ Կարծում եմ յուրաքանչյուր մեծիս գործը այսօրվա վաղվա քաղաքացին ձևավորելու եւ դաստիարակելու հարցում շատ մեծ է, ուստի եւ խնդրում եմ բոլոր մեծերին, եկեք մենք լինենք ողջամիտ, եկեք լսենք մեր փոքրերին, եկեք նրանց տեսնենք որպես անհատականություն, հարգենք նրանց կարծիքը, եթե մենք ուզում ենք եւ անում ենք այն ինչը մենք ուզում ենք, փոքրերն էլ են դա տեսնում եւ իրենք էլ են ուզում, դրա համար որպեսզի նրանք չսխալվեն, մենք պետք է սխալներ թույլ չտանք, մենք մեր արարքներով, բառերով չենք կարող երեխա դաստիարակել, մենք միայն մեր արարքներով գործենք բարիք, չնեղացնենք, չչարանանք, չգողանանք եւ այդ ժամանակ կունենանք շատ կարգին հայեցի սերունդ, այն ինչը որ հարիր է մեր ազգին, այն ինչը որ մենք տեսել ենք դարերով շարունակ, նրանց ովքեր որ մինչ այսօր կերտեցին հայրենիք, Հայաստան, հայ մշակույթով, հայոց լեզվով եւ հայոց պատմությունով։ Եկեք մեր սիրելի Մասուրյանի երաժշտությունով էլ ավարտենք մեր երեկոն եւ հուսանք, որ կհասկանանք մեր երեխաներին։ Ես համոզված եմ, որ հայրեր եւ որդիներ հարաբերությունները կկարգավորվեն։ Ժամանակն է, որ այդ հարաբերությունները լինեն անկեղծ եւ շատ ազատ։ Երեխան չվախենա ստելուց եւ ճիշտը ասի իր ծնողին, որովհետեւ ստիվոտը կարճ է եւ այն ստեղծում է հաջորդ հանցագործությունը։ Օգնենք մեր երեխաներին ապրել ազնիվ եւ արդար։ Տիգրան Մասուրյանով էլ ավարտենք մեր երեկոն։ Եկավ Արագի Գորգյան։ Սիրո երաժշտություն։ Թող մեր բոլորի օրը լցվի սիրով, որովհետև սերն է ծնում միայն գեղեցիկ արարքներ, որտեղ կա սեր եւ ջերմություն, այնտեղ կա նաեւ հաղթանակ դեպի վաղը եւ լավ օրվան։ Բարի գիշեր։